Երևանում վարձով բնակարան ձեռք բերելը թանկաճյուք է դարձել։ Բացի այն, որ գինը բարձր է, նաև դժվար է գտնելը հատկապես Արցախի հայաթափումից հետո։ Գործակալների աշխատանքն էլ է դժվարացել, ամենուր բախվում են լուրջ խնդիրների։ Ոչ թե պիկի վրա է վարձակալության արժեքը, 150,000 դրամանոց տունը հիմա 250,000-ից չեն ուզում իջացնել, բայց չեն էլ տալիս։ Հետո սահմանափակումներ են դնում։ Ռուսների սահմանափակում չկա, ռուսը կարող է կենթանիներով գարմնար ապրեր, ասենք շուն լիներ, չգիտեմ, 4 հատ կատու լիներ, ու իրենց համար մեկ էր, մի հատ $800-ից $1,000 փող էին ասում, վարձակալում են, ասում են լավ, ինչ պետք է անեն տունը, թե կուստո փչանա, բայց կլորիկ գումար այն վաստակ։ Հայաստանում անշարժ գույքի գինը որոշվում է դոլարով, շուկան չի վերահսկվում, պահանջարկը կա, բայց պետությունը սեփականատերերին չի կարողանում գին թելադրել, սահմանափակվում է միայն չթանկացնելու կոչերով։ Միջազգային փորձը ցույց է տալիս, որ անշարժ գույքի շուկայի վրա մի շարք գործոններ են ազդում, տնտեսագետը միջազգային փորձից կոնկրետ օրինակներ է բերում։ Օրինակ Ռուսաստանի Դաշնությունում հիմա բնակավարձերը նվազել են, քանի որ պահանջարկն է նվազել, Թուրքիայում հիմա բնակավարձերը ավելի մաչելի են, քան Հայաստանում, հատկապես երբ որ դոլարը ենք վերածում։ Օրինակ Վրաստանում բնակավարձերը Հայաստանի նման կարող ենք ասել բարձրացել են անցած տարվանից։ Պատերազմի ընթացքում ռուսներ տեղափոխվեցին տարածաշրջանի մյուս երկրներ նույնպես, բայց Ադրբեջանում էլ Վրաստանում էլ տան վարձակալության կամ ձեռքբերման այսպիսի կտրուկ փոփոխություն տեղի չունեցավ։ Վարձակալությամբ ապրողների գրեթե 99%-ը գրանցված չէ։ Մինչդեռ օրենքի համաձայն անշարժ գույքի հետ կապված յուրաքանչյուր գործարք պետք է վավերացվի և գրանցվի։ Որքան էլ զարմանալի է, պաշտոնական վիճակագրության համաձայն այս տարի նախորդի համեմատ ավելի քիչ բնակարան է վարձակալության տրվել։ Ըստ մեր օրենսդրության յուրաքանչյուր վարձակալության վճարի մասով 10% եկամտային հարկ է նախատեսված։ Եվ սեփականատերերը փորձում են խուսափել այս հարկատեսակից, հաշվի առնելով, որ հարկային վարչարարությունը այս մասով բավականին թույլ է, այսինքն պետությունը չի փորձում բացահայտել վարձով տվող բնակարանների սեփականատերերին և հարկման դաշտ բերել, նրանք օգտվում են առիթից և նշեմ, որ մարդիկ կան բավական լուրջ եկամուտներ են ստանում։ Պետությունը չի միջամտում այս շուկային, քանի որ վարչարարության հետ կապված խնդիրներ կան և շատ դժվար է բացահայտել նմանատիպ գործարքներ։ Փորձի արվում նաև այս ամենի միջոցով ապահովել մարդկանց պասիվ եկամուտները, այսպիսով խթանելով շուկայի զարգացմանը։ Վերջին տարիներին բնակարանների վաճառքի կտրուկ աճը պայմանավորված է նաև նրանով, որ այն ձեռք են բերում ոչ թե ապրելու, այլ վարձով տալու համար։ Եթե պետությունը սկսի վերահսկել շուկան, հնարավոր է պահանջարկը նվազի։ Վիկտորիա Սարգսյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոնի համար։